Վրաստանի կրթության, գիտության եւ երիտասարդության նախարարությունը սահմանել է 2024-2025 ուսումնական տարվա հանրային դպրոցներում առաջին դասարանցիների գրանցման ժամկետներն ու պայմանները։ Դպրոցական տարիքի հետ կապված Վրաստանի կրթության, գիտության եւ երիտասարդության նախարար Գյորգի Ամիլախվարի որոշմամբ փոփոխություն է կատարվել հանրակրթության մասին Վրաստանի օրենսգրքում։ Մասնավորապես 2024-2025 ուսումնական տարում առաջին դասարան կարող են գրանցվել այն երեխաները, ովքեր մինչև դեկտեմբերի 1-ը կդառնան 6 տարեկան։ Ըստ փոփոխության, հաշվի առնելով երեխայի պատրաստակամությունը եւ նրա լավագույն շահերը, ուսումնական տարվա սկզբի օրվանից մինչև դեկտեմբերի 1-ը ծնված անձանց ծնողները կամ օրինական ներկայացուցիչները իրավունք կունենան ընտրություն կատարել, շարունակել ստանալ նախադպրոցական կրթության եւ կրթության ծառայությունները, ընդգրկվելով դպրոցական պատրաստության ծրագրերում կամ գրանցվել որպես առաջին դասարանցիներ։ Մանրամասն տեղեկությունների համար եւ փուլերի մասին տեղեկացվածության համար կարելի է մտնել պաշտոնական կայքերը։ Նախարարությունը հորդորում է ծնողներին ուշադիր ծանոթանալ գրանցման պայմաններին, որպեսզի կարողանան ժամանակին եւ սահուն իրենց երեխային ընդունել դպրոց։